Հիմա երկրորդ հարցումը, եթե հոսենք, ինչպես դեպի հոս պիտի հասնենք եւ ինչպես դեպի հոս պիտի հասնենք, ինչպես հաջորդ մագարտակին պիտի հասնենք։ Հոս օրինակը ունենք, ուրեմն երբ որ բարձր մագարտակը ունենք, կնշանակե որ շատ լեզվական գառույցներ կգիտենք եւ կգնանք գործածել, վարժված ենք, որ այս գառույցները նոր վիճակի մեջ նոր ձևով գործածել եւ հասկանալի ալլա։ Եվ գիտենք որ գառույցներ, որ վիճակին համար հարմար են։ Ուրեմն, երբ որ լուրերը պիտի կրենք կամ ռադիոյով թերևս լուրերը պիտի գարտանք, գիտենք որ այսպես գառույցները պիտի կործացվին։ Ուրեմն գիտենք որ այս վիճակի մեջ այս ձևով պիտի ադհայդվին կաղապարներս, եւ եթե տերևս մեծ մոր հետ գնստինք եւ գքնարգենք նույն լուրերը, տերևս ուրիշ ձևով պիտի արդահայտվինք։ Ուրեմն կարևոր է որ գիտնանք որ բարեր, որ կառույցներ գործածվին որ վիճակներու մեջ, եւ ինչպես կրնանք հացադրել նույն կաղապարը դարբեր ձևերով։ Եթե գրնանք, ուրեմն հարցը մագարտակ ունինք լեզվի մեջ։ Ուրեմն այս գառույցները, երբ որ շատ շատ բարձ են, ես անկնեմ, ես անոթի եմ, ես ուրախ եմ, եւ շատ բարձր, եւ շատ բարձ են, ոս գտեսնեք հավագան օրինակներ, գը վարժվիմ գրնամ կործացել, եւ որ գտեսնեմ որ վիճակին համար հարմար են, գը կործացեն այս գառույցները, գնշանակե որ գը դիրաբեդեմ շատ գառույցներ, շատ դարբեր գառույցներ, եւ գիտեմ որ վիճակի մեջ կգնամ կործացել, ինչպես հստակ կգնամ ալլալ, եւ ինչպես կգնամ փոխել ամեն գառույցը իմ կաղապարիս համար, որ հստակ եւ հասկանալի ալլա։ Ադե բարձր մագարտակ, ուրեմն պետք է սկսիմ բարս գառույցները եւ շարունակեմ ավելացնելու թեպի բարձր բարձ գառույցներու, եւ երբ որ շատ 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 գդիրավեդեմ, ուրեմն լավ գխոսիմ լեզուն, ուրեմն ինքնվստահությունը պիտի ունենամ որ գնամ ովևէ վիճակի մեջ խոսիլ եւ հստակ բդելա, հասկանալի բդելա, եւ անտունված բդելա համայնքին մեջ, ուրեմն պիտի կործացեմ լեզուն։ Ուրեմն հիմա գուզեմ որ նայեք այս տրելոին, ուրեմն տրելո, ուրեմն բադմն է, ուրեմն որ գրնանք դեղեկություներ տնել եւ գրնանք փանալ օրինակներ դեսնել, եթե գգարտակ հոս շատ դեղեկություներ կան, եւ գրնակ հասկանալ որ այս ցանգը ամենակարևոր ցանգն է։ Ուրեմն ինչ է հոս ուրդեղ են գուկա, անոնք հմդություններն են, որ մեկը պետք է ունենա, եթե սահուն պիտի խոսի լեզումը։ Ուրեմն ով որ
Oder lesu Jergrot lesu, Urish lesu, Darper lesu, Nur lesu, ihr Metzmor lesu, Guse, Sorvi. Inch betke dirabede, inch betke garena anel ais lesvov, vor asenk vor sahungohusi. Vor asenk vor Բնականա բար գոխոսի կամ մայրի լեզվի բես գոխոսի կամ ինչ որ գուզենք ասել, որ ասենք որ fluent շատ լավ քերակույն ձևով գ խոսի, ուրեմն պետք է դրա բեդե այս բոլորը գիտենք, որևէ դև ուսումնասիրություններ ըրին և դեսան, որ ով որ օդար երգիրմա աբրի և պետք էր սորվիլ այս լեզուն, բայց հիմա շատ հանքիս ձևով գաբրի և հարց չունի, նաև թե բզդիգակսոն ունի, բայց շատ բարձր մագարտակ ունի և ամեն ինչ կրնա անել իր գյանքի մեջ այս լեզվով, ասոնք հմջությունները ունի այս լեզվով, գրնա անել այդ բոլորը, ուրեմն հիմա գուզեմ, որ գիտեք, գտեսնեք, որ դարբեր դեսագի հմջություններ կան և բոլորը կարևոր են, բայց ամենակարևոր խանը հոս է. Ինչ գրնա հաղորդակցիլ, ինչ գրնա անել այս լեզվով, որովհետև գուզենք, որ մեր աշակերտները, մեր սորվողները այդ հմջությունները բոլորը ունին, բոլորը ունենան, ուրեմն գուզեմ, որ մեկ հատ փնտրեք և մեկ հատ ընտրեք և քրեք լեզվի գառույցները, որ կորցացենք, երբ որ սահուն կխոսիմ, ուրեմն թուք ինձ մե շատ ավելի սահուն կխոսի կարվ մտը հայերեն, ուրեմն ձեզ մե գնամ սորվի մալ, ուրեմն երբ որ գնենք ադիգա, օրինակ մանգ երվայի գիկ, օրիման այս տեսլան և լամբերգինին ինչպես գնամանին, ինչպես տարպերին, թուք որ նախատասություներ, որ վրազներ, որ լեզվական գարույցները գը կործացեք, որ արդահայդևիկ, որ որ ծեցնեք այս հմջությունը, ուրեմն գնալալ, որ մի քանի օրինակ թեր արդեն գա, բայց դուք գրնակ ավելեցնել, ուրեմն գուզեմ, որ այս ծանգեն ոչ հոս, այս ծանգեն մեկ հատ ընդրեք, և գերեվայգիկ, երբ որ գխոսիմ այսպես, ինչ գսեմ, ինչ միշտ գսեմ, ինչ գարույցներ միշտ գկործացեմ, որ արդահայտվի։ Եվ այս օրինակները մեր աշակերտները, մեր սորվողները պետք է սորվին, պետք է յուրացնեն, օքե՞յ, հետո պիտի կնարգեք տասին մեջ։ Մերսի։